Գույլ մեջքը կպնենք գործին, որ ապրենք։ Պատիվ ունեմ դաշինք։ Ծանրամարտիկ Մելինե Դալուզյանի մասին բազմիցս խոսվել է։ Խոսում էին նորմալ, երբ նա ծանրամարտով էր զբաղվում, բայց այս սեռափողությունից հետո քննարկումներն ու քննադատությունները մեծ աղմուկ բարձրացրեցին։ Բոլորը խոսում ու քննադատում էին նրան, այն փաստի համար, որ նա սեռափոխվել է։ Առաջ, երբ ասում էին Մել կամ Մելինե Դալուզյան, մեր մոտ հարցեր չէին առաջանում։ Հետո սեռափողությունից հետո հասկացանք, թե նա ինչու Մելինե անվանումը փոխարինեց Մելով, բեմական կեղծանուն ձեռք բերելով։ Նրա, այսպես ասած, տրեները, նույն ինքը մարզիչը, նրանով բավականին տարված էր։ Անգամ հայտնի էր այն խոսքը, երբ նա մրցուններից մեկի ժամանակ բարձր ասել էր. «Մելինե ջան, դու կռնաս, կուրծքը տարաջ, վստահ եմ, որ կռնաս»։ Չէ, չէ, կուրծքը տարաջ։ Մելինե Դալուզյանը երբեք էլ աչքի չի ընկել իր կանացի կերպարով, միշտ կարճ մազեր, չշպարված վիճակ, տղայական շարժ ու ձև, ինչն էլ հանգեցրեց այսպիսի իրավիճակի։ Տրանսգենդերությունը դա ոչ թե հիվանդություն է, ինչպես ասում են շատերը, այլ ուղղակի բիզնես, որի միջոցով մարդիկ կամ բժիշկները փորձում են հարստանալ, մարդկանց շեղելով ճիշտ ճանապարհից։